Որպեսզի սիրիահայերն այսուհետև հեռուն են դժբախտություններից ու չհայտնվեն ռմբակոծությունների թիրախում, Ալավերդի տիկին Անահիտը գրեթե ամեն օր մոմ է վառում և աղոթում հալեպահայ մեր հայրենակիցների համար, տիրոջից հայցելով նրանց անվտանգությունը։ Պատրաստ է երկու սենյականոց բնակարանում ապաստան տրամադրել Հայաստան վերադարձած սիրիահայ ընտանիքի։ Դժվար կացության մեջ հայտնված սիրիահայերի փրկության հարցում ըստ նրա պետք է լինենք միասնական։ Մենք հայերս պետք է պարտականություն ստանանք մեր մեջ օգնելու մի փոքր բանով անգամ օգնելու մեր սիրիահայ հարազատներին, եղբայրներին, քույրերին։ Ալավերդիի հոգևոր հովիվ Միքայել Քահանաշահոյանը ևս վերջին ամիսներին պատարակների ու ժամերգությունների ժամանակ աղոթք է բարձրացնում հալեպահայության համար և կոչ անում սատար լինել նրանց։ Եթե կարող ենք օգնություն տրամադրել իբրև տան տեսքով, եթե կարող ենք սնդով օգնենք, պարզապես նրանց կողքին լինենք հոգեպես, որպեսզի իրենք հասկանան, իրենք զգան այդ ջերմությունը, որ սա իրենց համար օտար երկիր չէ, այլ հարազատ տուն է։ Արդեն 5 տարի պատերազմի մեջ գտնվող Սիրիայում իրավիճակը դարձյալ սրվեց սեպտեմբերի 30-ին։ Զինյալ Հաբեկչական խմբերը հրթիռակոծեցին Հալեպի նոր գյուղ և Վիլաներ Հայաշատ թաղամասերը։ Սուրբ Աստվածածին եկեղեցու մոտ գտնվող բնակելի շենքի վրա ընկած հրթիռի պայթյունը խլեց մարդկային կյանքեր, զոհերի ու վիրավորների թվում նաև հայերեին։ Սիրիական հակամարտության վերջին դեպքերից հետո անցնող 10 օրերի ընթացքում սիրիահայ 4 ընտանիք եկավ Հայաստան։ Սիրիահայերի խնդիրները համակարգող կենտրոնը, որն ունի 10,000-ից ավելի շահառուներ, գնահատում է նրանց կարիքներն ու տեղական ու միջազգային գործընկեր կազմակերպությունների հետ փորձում լուծումներ գտնել սիրիահայերի հիմնախնդիրների համար։ Այս շաբթվա վիճակին ելնելով առաքացված ձևով, ովքեր կժամանեն տարբեր միջոցներով, նույնիսկ տեղափնակներու իրենց բնակարանները դրամատրելով իրենք քոնի ժամանակավոր ինչ-որ տեղ կաբաստանվին։ Հայկական մայրգաղութներից Հալեպը պատերազմի թատերաբեմում ներգրավվել սիրիական ճգնաժամի սկզբից 1 տարի անց։ Երևանում սիրիահայերի հարցերով զբաղվող կառույցը ղեկավարող Լենա Հալաջյանը շատերի նման անակնկալ կողպեց Հալեպի տան դուրն ու վերադարձավ Հայաստան։ Հիմա հրաշալի հասկանում է նրանց, ովքեր կանգնած են Հալեպը լքելու երկընտրանքի առջև։ Եթե պիտի քաղցեն, շատ ավելի լավ է, որ ուղվին դեպի հայրենիք։ Այս հայտարարությունը քանիցս դեղական իշխանությունները եկեղեցականը լավ, ասենք, հիպատեոս դեսպանաս հայտարարությունները հրեր են։ Ես կողմ եմ այս միտքին, բայց կմնա ընտանիքի անհատական որոշումը, ուր կնա, երբ կնա և կամ ընդհանրապես չկնա։ Սփյուռքի նախարարությունից Լևոն Անտոնյան ներողեկցում Հայաստանից Սիրիա հումանիտար օգնությունը, Հալեպ, Լաթաքիա, Դամասկոս, Քեսաբ։ Սիրիայի հայաշատ հատվածներին օգնությունը բաշխելուց հետո հանդիպումներ են եղել նաև սիրիահայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Նախարարության վարչության պետը փոխանցում է նրանց տրամադրությունները։ Խուճապային հոսքերի ինչ-որ մասին է խոսքը գնում, չկա։ Եղել են առանց ընտանիքներ, որոնք նման ցանկություն հայտնել են, մեր ամենօրյա աշխատանքի արդյունքում դա նաև երևացել է, որոնք ուզեցել են, բնականաբար կապ են հաստատել և մեր հիպատոսության հետ Հալեպում, և նաև իրենց հարազատների հետ այստեղ, նաև Սփյուռքի նախարարության հետ, ազգային կառույցների հետ, և մեզ հետ համագործակցելով փորձել են, քանի որ դեպքում արդեն հնարավոր էր եղել միայն Լիբանանի միջոցով, գնացել են Բեյրութ, այնտեղից օդանավով եկել են Հայաստան։ Հայաստան տեղափոխումից հետո սիրիահայերի աջակցության ծրագրերի իրականացման աշխատանքները Հանրապետության նախագահի հանձնարարությամբ համակարգում է Սփյուռքի նախարարությունը։ Միջգերատեսչական հանձնաժողովի կազմում ներգրավված են բոլոր նախարարությունները փոխնախարարների մակարդակով։ Այսօր 600 ընտանիքի մենք տալիս ենք բոլոր կառույցների օգնությամբ բնակվարձ, որևէ մեկը փողոցում չի հայտնվում, ովքեր գալիս են, մենք նրանց դիմավորում ենք օդանավակայանում, տեղավորում ենք ժամանակավոր կացարանում, այնուհետև վարձվում են բնակարաններ կարիքավորների համար, 86-ից ավելի բարեգործական ծրագրեր են կատարվել և նրանց օգնել են հագուստով, սնունդով, հիգենիկ պարագաներով։ Լվացքի փոշի է, մարմնի շամպու ունենք, օճար ունենք։ Այս կենտրոնում պատրաստում են սիրիահայ ընտանիքներին հասանելի հերթական հիգիենիկ փաթեթները, դրանք կհատկացնեն 2300 ընտանիքի։ 2016-ին Հայաստանը ժամանել 428 սիրիահայ, խոսքը 100-ից 110 ընտանիքի մասին է։ Այս պահին Հալեպում մոտ 10,000 հայ է ապրում, թե նախարարությունում, թե այստեղ նշում են Հայաստան տեղափոխվել ցանկացող 600 սիրիահայի մասին տեղեկությունները իրականությանը չեն համապատասխանում։ Մեր հայրենակիցները 5 տարուց ավելին է այնտեղ ապրում են վախի մեջ, ապրում են վտանգների մեջ, բայց մյուս կողմից, եթե ուզենան գալ,
կարծում եմ, ոչ թե մեծ խմբերով, այլ ինչպես որ գալիս են, ուրեմն այդ ճանապարհը կա եւ նրանք կարող են գալ։ Ամեն հարցերով գտնունինք թիմումը։ Ինչպես նախընթաց տարիներին պետությունը անհատ բարերարների ու բարեգործական կառույցների հետ կշարունակի լինել Սիրիահայերի թիկունքին, լուծելով թե նրանց կրթական եւ թե բժշկական օգնության, թե սոցիալական երաշխիքների ապահովման խնդիրները։ Սփյուռքի նախարարության թեժգիծը շարունակում է գործել, արձագանքելով Սիրիահայերի խնդիրների մասին զանգերին, տրամադրում անհրաժեշտ տեղեկատվություն։ Պետության քաղաքականությունը հետեւյալում է, որ լինել Սիրիահայերի կողքին, որտեղ նրանք են։ Եթե Հայաստանը ժամանել, ապա ամեն ինչ անել, որ նրանց ինտեգրումը սոցիալական, տնտեսական, կրթական անմիջապես իրականացվի, եթե Հայաստանում չեն սիրայում են, անպայման նրանց խնդիրները կարգավորվեն։ Սիրիական զարգացումներն ու հատկապես այնտեղ մեր հայրենակիցները աշխարհի հայության ուշադրության սևեռակետում են։ Ի պաշտպանություն Հալեպա հայերի, Ստրասբուրգում հայ երիտասարդները երթ են կազմակերպել։ Ցեղասպանությունը շարունակվում է, Եվրոպան պետք է գործի փրկիր Հալեպը գրություններով, պաստառներով եւ խաղաղություն Հալեպի հայության վանկարկումներով։ Նրանք անցել են Եվրադատարանի Եվրախորհրդանի շենքերի մոտով, Եվրոպայի ուշադրությունը հրավիրելով Սիրիայի հայերի ճակատագրին։ Այդիա հիմնադրամը հատկացնում է $250,000 եւ մեկնարկում է դրամահավաքը Սիրիահայերին աջակցելու համար։ Հայտարարությունն ու համապատասխան հաշվեհամարները հիմնադրամի կայքեջում են։ Հայաստանի համայնքները եւս պատրաստ են ձեռք մեկնել հայրենադարձ Սիրիահայերին։ Այդ մասին առաջինը հայտարարել է Արմավիրի մարզի թռչնարարտադրությամբ մասնագիտացված Շահումյան համայնքը։ Տուն հող աշխատանք, այսինքն պատրաստի տնտեսություն տրամադրել Սիրիահայերին։ Մոտ 10-15 տուն կա գյուղում, որ ազատներ են, հաստատ մենք կարող ենք այդ տրամադրել իրանց, իրանք գան, բնակվեն, ապրեն։ Շահումյան գյուղի առաջարկը գուցե ընդունեն նաև հենց վաղը Հայաստան ժամանող Սիրիահայերը։ Հայրենիք մեկնելու փաստաթղթային ձևակերպումներն արված են, Հալեպում մեր երկրի գլխավոր հյուպատոսը նրանց ու նաև հայաշատ քաղաքում իրավիճակի մասին տեղեկացնում է հեռախոսով։ Երեք առաջի օրը եւ այսօր մինչեւ հիմա իրավիճակը բավական հանդարտ է, ռմբակոծումներ չկան այս պահին, այնուամենայնիվ կան Հայաստան մեկնող քաղաքացիներ, ովքեր որ ցանկություն են հայտնել մեկնել Հայաստան, մինչեւ հիմա ձևակերպել է շուրջ 20-25 հոգի, այսինքն 4-5 ընտանիք, որոնք վաղը պետք է մեկնեն դեպի Հայաստան։ Արտգործնախարարության հանձնարարությամբ Հալեպում Հայաստանի հյուպատոսությունը ընդունում է հայաշատ քաղաքից դուրս գալ ցանկացող բոլոր սիրիահայերի դիմումները ցուցակագրում եւ ուղարկում Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչություն։ Մայա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։